Բայց երեկո շատ սիրելի Instagram-յան հետևորդներ, Здравствуйте, Սուսանիչկա. Բարի երեկո. Hello, bonjour, bonsoir, ավելի ճիշտ, լավ ուշ ժամը, ինչ bonjour. Լավ ուշ երեկո բոլորիդ, այսօր ինձ տրամադրությունը մանուշակագույն է եւ դա խաղաղության, հանդարտության, մեզ համար նաեւ շատ կարեւոր խորհրդանշական գույն է, որովհետեւ մեր քրիստոնեական հայ առաքելական սուրբ եկեղեցու կարևոր խորհրդանշական գույնն է, մանուշակագույնը։ Հին ժամանակներում այն կոչվում էին նաև ծիրանի, իրականում մեր ծիրանին հենց սա է, որ կա։ Եվ ես, բարև ձեզ, Պիվիետ, Սոֆուլ ջան, Գուտեն աբեն հուպխե, ողջույն, Սաթի ջան, ես նորից ուզում եմ հիշեցնել, որ եկող ուրբաթ մենք ունենալու ենք, ես անձամբ ակնկալում եմ, հիանալի երեկո ձեր մասնակցությամբ, սիրելի հետևորդներ, եւ ուզում եմ հիշեցնել, որ ձեր բոլոր բանաստեղծությունները, ստեղծագործությունները ողջույն ռոստովցիներին, բոլոր հետաքրքիր էմոցիաները, որոնք դուք հանձնում եք թղթին, մենք ուրբաթ օրը անպայման միասին շարունակելու ենք քննել։ Ուրբաթ օր, ամեն Աստծո ուրբաթ օր, մեզ մոտ լինելու է հանդիպման, պոեզիայի, բարության, գեղեցկության եւ որակով մարդկանց երեկո։ Իսկ ես շարունակում եմ ձեզ մեծ սիրով ներկայացնել մեր այն յուրօրինակ, որակով, համեստ, խոհուն արտիստներին, որոնք որ գիտեք չեն դադարում զարմացնել, եւ իսկապես այսօր վերջապես ես սիրով հրավիրել եմ Էրիկին ինձ հյուր, որովհետեւ Էրիկը ունի այնքան խորը շերտեր ու չբացահայտված շերտեր, որոնք միասին ձեր օգնությամբ, ձեր խելացի հարցադրումներից նաեւ օգտվելով ես պետք է փորձեմ գտնել, փորփրել եւ այդպես բացահայտել։ Ջերմ բարևներ Հոլանդիայի բոլոր հայերին, հարգելի Արաքս, բարևներ Գորիսեցիներին, բարևներ Երևանցիներին, բարևներ Կոմիտասցիներին եւ բոլորին, բարևներ մեծ Ռուսաստանին։ Այսօր էլեգանտ եմ, շնորհակալ եմ Տիգրան ջան, եւ շնորհակալ եմ, որ դուք ամեն անգամ ինձ հետ եք։ Ողջույն Գևորգ ջան, ես արդեն գիտեք այնքան եմ ուրախանում, որ տեսնում եմ արդեն հարազատ ու ծանոթ դարձած մարդկանց դեմքեր, ու պարզապես անուններ չեն դրանք, այլ կոնկրետ հստակ անհատներ։ Եվ առհասարակ ես կարծում եմ, որ արվեստագետը երբեք կապ չունի մասաների հետ, այլ միշտ գործ ունի անհատների հետ։ Այ անհատներին սիրող, անհատներով ապրող, անհատներին իր գեղեցիկ երգերը հրամցնող Էրիկն է իմ հյուրը, տեսնեմ արդյոք արդեն միացել է թե ոչ։ Մի րոպե նայեմ։ Էրիկ, իհարկե նա այստեղ է, ես հրամում եմ նրան ուղիղ եթերի, բարևներ Ամերիկայի հայությանը, ողջույններ, շնորհակալ եմ շատ, Էրիկ, ողջույն բոլորին, բարև, Վերոն ջան, ողջույն, ադզինացեց, բայց ես դեռ չեմ երկե, մի րոպե, ապչունի, ես մի անգամից ասում, մի նկանեց, ադզինացեց, հենց այսպես, կարծեմ 2011 թվականին, չէ Էրիկ? Այո, 9 տարի առաջ ուղի։ Նոր ալիք, աստված իմ, այդքան անցա՞, վերո, մեծացա՞։ 9 տարի անցել, այո։ Եվ 2011-ին հենց այս գնահատականն էր միանշանակ հնչում նոր ալիք երգի մրցույթում, որը այն ժամանակ տեղի էր ունենում Յուրմլայում, Ռիգայից քիչ հեռու գտնվող Ծովատնյա քաղաքը, դա։ Եվ հիմա արդեն Սոչիում է, հիմա տեսնենք երբ են ճանապարհները բացվում, որ գնանք անպայման մեր հայրենակիցներին ոգևորենք Սոչիում մասնակցելու ժամանակ։ Էրիկ ջան, բարև ես եկել Ինստամերկ։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ գտնվել Ինստամերկում, ճիշտ է, մերկ չեմ, բայց հուսով եմ մինչև հաղորդման վերջ դու մաքսիմալ կմերկացնես։ Անպայման, եւ ես այնքան շնորհակալ եմ, ես իմ հյուրերին շատ շնորհակալ եմ, որովհետեւ նրանք իսկապես հոգեպես մերկանում են եւ ցույց են տալիս իրենց այն ամենատաք, քաղցր, հարմարավետ ու նաեւ շատ հաճախ իսկական են մարդկային հատվածները, կողմերը, որոնք որ երբեմն մնում են կուլիսներում, մնում են իրենց ցավերի մեջ, մնում են իրենց անկեղծությունների միջանցքներում, կուլուարային։ Էրիկ ջան, ես ասեմ, Նազենի, ուզում եի անասա։ Այսօր քորն է։ Ամենասկզբից հենց սկսեցինք մեր զրույցը, ես ուզում եի հաշեշտեի, որ դու այսօր ինչպես միշտ, բայց այսօր ասենց մի յուրօրինակ գեղեցիկ տեսք ունես, ու կարծում եմ մեր հետևորդները հենց հիմա կհամաձայնվեն, որ Նազենին մեր ամենագեղեցկուներից մեկն է այսօր հատկապես։ Ես փորձել եմ ու ասեմ, որ
քեզ ճանաչելով շատ վաղուց, միշտ դու Սոֆին, իմ ընկերները միշտ եղել են այն ամենակարևոր իմ կյանքի բոլոր պահերում, միշտ եղել են իմ կողքին ու այնքան ուրախ եմ, որ լիքը բան կա իրականում հիշել, որովհետև նույն նորալիքը չի միայն, որով սկսեցինք, հա, կարծես մեր ինստա մեկը, նորալիքը չի, նույն կռունկ փառատոնը ես կարող եմ հետ գնալ հիշել, 2002 թիվ, Խնդրում եմ, կարող եմ երկը հիշել, 2003 թվական, դու ինձ ես քեզ կասեմ թվականներ, ամսաթվերը, եւ այն երկը, որը դու երգում ես, առանց քեզ փուչ իմ աշխարհը, արի վեր դարձի. Ես անկեղծ եմ ասում, նույնիսկ այդ երկի բառերը ինքս եմ մոռացել, որպես շատ բառուց է եղել, երևի 17 տարի առաջ արդեն, բայց եթե հիշում եմ, առանց քեզ փուչ իմ աշխարհը, իմացիր վերադարձիր, այն ամենաառաջին հայկական R&B երգերից էր, լավ հիշում եմ մեր շատ սիրելի Վարդուհին Վարդանյան ասում էր, ծախի այդ երգը առնեմ երգել, ծախի առնեմ, այդպես էլ մնաց, բնականաբար երգը իմը չծախեցի։ Էլ, բայց հետաքրքիր է, քո առաջին իսկ բեմելից, ի դեպ, այստեղ արդեն մեր հետևորդները շատ գիտես, համ ուշադիր են, համ շատ շնորհակալ մարդիկ են, եւ շատերը կոնկրետ հիշում են, սիրում են, մեծարում են իրենց սիրելի արտիստին, եւ ես տեսա, որ այստեղ շատերը արդեն գրում էին քո խոսքերը, ողջույններ Մադրիդի հայերին, ողջույններ արցախցիներին, այստեղ գրել էին նաեւ Սոչիից ողջույններ, մի խոսքով մեր աշխարհագրությունը շատ լայն է եւ որևէ սահման չկա, որը խանգարի։ Էլ, ինչ էիր անում եւ ինչ ես անում դու այս մեկուսացման օրերին, ինչով էր զբաղված, ստեղծագործել ես արդյոք նոր երգեր, սպասենք։ Դե հա, դա միշտ եմ անում, միշտ եմ անում, այդ օրերին հատկապես, քանի որ հիմնականում տանն ենք եղել եւ տանը ունեմ հարմարությունները, էսա այդ ամենը անելու, երբեմն տենց նոր երգեր, երաժշտություն ավելի շատ, ծնվել են նոր բաներ, որի որոնք կլսենք անպայման այս ամենիչից հետո, ես կարծում եմ, որովհետև շատ եմ ուզում նոր տեսահոլովակ, նույնիսկ կար մտահղացում տեսահոլովակ նկարանելու, ուղղակի Վրաստանում պիտի նկարանենք, սահմանները փակվեցին, ցավոք սրտի չկարողացան գնալ, բայց անպայման այս ամենիչից հետո թե նոր երգերը, թե այն երգերը, որոնք պատրաստ էին պետք է արդեն հանձնենք հանդիսատեսի դատին, շուտով կլինեն անպայման։ Իսկ այդ օրերի ընթացքում մաքսիմալ փորձել եմ ընտելանալ տնական, հա, այդ պայմաններին, որովհետև ինձ համար շատ անսովոր է մարդ, ով տանը համարյա թե չի լինում, նույնիսկ տնեցիկ մեկ-մեկ ասում են, ոնց որ հյուրանոց լինի քո համար, գալիս ես, քնում ես, հետո գնում ես ու մեկ է չգիտեմ երբ ես գալիս, այդպես սովորեցի տանը, ինչ խոսք, ու նույնիսկ այնքան եմ սովորել, որ այս մի քանի օրվա ընթացքում, երբ արդեն կա հնարավորություն դուրս գալ կենտրոն քաղաք, հասկանում եմ, որ տանը մի տեսակ շատ ավելի լավ է, վերադառնում եմ շտում։ Ես քեզ ասեմ, մի կողմից լավ էր այս մեկուսացումը, որովհետև մեր սիրելի եղբայրները, հայրերը, տղամարդիկ, տան ընտանիքի տղամարդիկ սովորեցին տանը լինել։ Երբ տանը սպասում են գեղեցիկ կանայք, տղամարդիկ միշտ էլ տուն են գալի, մի բողոքեք, քանի որ տանը դեռ գեղեցիկ կին սպասող չկա, հանգիստ կարող եմ գնալ նազանի, այնպես որ Քեզ մոտ ամեն ինչ արժևում է, մանավանդ որ դու քո այն ամենալավ որակով ճիշտ ծաղկուն շրջանում ես, եւ որպես մարդ, եւ որպես տղամարդ, եւ քո 31 ամյակն է, չէ՞, այս տարի հունիսի 5-ին։ 32 արդեն։ Այդքան անցավ, մի տարին անցավ երիկ։ Անցավ 31 տարի։ Այս տարին ինչ որ շատ անիմաստ անցավ, գիտես։ Դե ընդհանրապես բոլորիս ակնկալիքները շատ մեծ էին 2020-ի նկատմամբ, նույնիսկ այդ հարսանիքները, բաները, այդ 2020-2020 պլանավորում էին մարդիկ, մենք էինք պլանավորում ինչ-որ համերգներ 2020-2020-ով, որ լինի տեսահոլովակներ, որոնք կլինեն 2020-2020-ով, չգիտեմ, տարբեր բաներ, բայց կռացին, բայց մի տեսակ, հա, 2020-ը շատ ճակատագրական տարի է, որ ամբողջ աշխարհի համար, այս դեպքում չեմ Հայաստանի համար չէ մենակ, Էրիկ, չգիտեմ, մենք պատմով ենք, հուսով եմ դուրս գալիս այդ ամենի շիտակից։
վստահ եմ, բայց ասում է կրիսի տարի էր, ընդ որ մառնետի չէ, կրիսի բարիս բուն իմաստով։ Եվ ես գիտեմ մարդկանց, ովքեր ծնվել են այս տարում, ձեր մեղավորությունն է։ Դե կրիսին կրիսն էլ է կենթանի, որ ուզում է ապրել, չմեղադրեն կրիսներին։ Ես նենց կենթանի սիրող անձնավորություն եմ, նույնիսկ խամյակ եմ պահել ինչ-որ ժամանակ, դրա համար կրիսներին այ չմեղադրենք։ Ի վերջո այս ամենը հենց մարդուց է գալ։ Նույնիսկ այս վիրուսը, հա, կարծես մարդու մեղավորությունն է, կապ չունի, այդ չղջիկը նստեց ինչ որ բանի վրա, կենթանու, չէ, ինչ որ երկար պատմություններ, մարդը կերավ ու տենց, չուտեր։ Չէ, դե 2020-ը իրականում հաջող տարի չէր, շատ ճիշտ էլ գրում է մեր օգտատերը Գաբրիելյանը, եւ առհասարակ Էրիկ ջան, քեզ շատ կոմպլիմենտներ են անում եւ ասում են, որ դու միշտ երևում ես 20-25, այստեղ ասում են կրիսի տարի, չի, կրիսական տարի է։ Կրիսական տարի։ Լրի։ Էջ, դու այն քիչ երկիչներից ես, որը ապրում է Հայաստանի Հանրապետությունում, ստեղծագործում է Հայաստանի Հանրապետությունում, խոսում է գեղեցիկ հայերենով, նույնքան գեղեցիկ խոսում է ռուսերենով, նույնքան գեղեցիկ խոսում է վրացերենի դեպ, եւ դու ծնվել ես Վրաստանում։ Մի բան ասեմ, ռուսերենը, վրացերենը չգիտեմ, բայց հայերեն, որ դու կոնկրետ ասում ես, ես լավ եմ խոսում, դա նշանակում է իսկապես ես լավ եմ խոսում։ Դե լավ, ես ուսուցիչ եմ։ Ես ուսուցիչ եմ։ Կար ժամանակ, ու դու գիտես այդ երբ է եղել, հենց ամենայն սկզբերում, երբ իսկապես դժվար էր շատ ինձ համար խոսել հայերեն, որովհետև խոսում էի Թիֆլիզի ավելի բարբարով, կամ էլ խոսում էի կիսառուսերենով եւ այլն։ Հետո հասկացա, որ ես հանրային մարդ եմ, հատկապես պետք է շատ հաճախ եթերում հայտնվեմ, հարցազրույցներ եւ այլն, ու պետք է ինձ վրա աշխատեմ։ Բնականաբար կային մարդիկ, ովքեր ինձ օգնում էին, իմ շատ սիրելի Եվան Մեհրաբյանով շատ է օգնել, Նայրա Շայրյանը նույնպես ինձ օգնել է, Մոշի մաման։ Մի խոսքով, այդպես սկսեցի ուշադրություն դարձնել իմ հայերենին։ Չգիտեմ, որ իդեալական հայերեն չի, բայց այնուամենայնիվ բաց չեմ խոսում, կարծում եմ։ Շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, ինձ համար շատ հաճելի էր քեզանից դարձել։ Անկեղծ ասած, ես փորձում եմ նաև փաստել իրականությունը, որովհետև հեշտ է կորցնել լեզուն եւ դժվար է ձեռք բերել նոր լեզու, իրականում դժվար է։ Իսկ հայոց լեզուն, գիտես, բացի մեր երկրից այդքան էլ կիրառելի չէ, ենթադրենք երբեմն, երբ շրջագայում են, կիրառելի է մեկ էլ սփյուռքահայության համար, չէ, մեր համայնքի համար հայկական, բայց բնական է օտար լեզուները իրենց թե լավ դերակատարում եւ թե վատ դերակատարումը մեր կյանքում ունենում են։ Բայց Էրիկ, դու ունես ամենակարևոր լեզուն, դա քո երաժշտական լեզուն է։ Աշխարհի լեզուն։ Աշխարհի լեզուն է։ Եվ ուզում եմ այսօր անենք օրիգինալ մի բացառություն, որքան որ դու հայասեր ես ու հայրենասեր, բայց վրացական երաժշտությունը նույնքան շատ գեղեցիկ հարմոնիաներ ունի, շատ։ Եվ ես օրինակ ունեմ շատ սիրելի երգեր, հենց վրացական երգերից, ու չգիտեմ, Թբիլիսոն դու երգում ես թե ոչ, բայց ես շատ ուզեի, որ մենք քեզ հետ սկսենք երգել որևէ վրացական երգ վրացերեն։ Թբիլիսոն երգում եմ, կփորձեմ բառերը նույնիսկ հիշել։ Դու վրացերեն գիտես, հենց։ Ես մի քիչ հասկանում եմ, որովհետև չեմ իձմա։ Ես կզարմանայի, որ դու վրացերեն էլ չիմանայիր։ Այնպես որ արի այսպես։ Լավ, սկսենք։ Նետա սադա ռիսկի դեցա, ուզիրո դուրջի խալսի, սորե դիսետ իրո գորշենիա, նայի արևի ծարսուլի, նանգրևի նարի խալսի, ճաղարասավիտ շեմոքչենիա, Թբիլիսո, մզիզ դավարը դեպիս պխարեո, ուշենոտ, սիցոս լեծ արմինդա, սադարիս, սխվագանը խալի բարազի, սադարիս, ճաղարամ տած մինդա, Թբիլիսո, մզիզ դավարը դեպիս պխարեո, ուշենոտ, սիսոց խլեց արմինդա,
Սադարիս, սխագանախարի վարազի, վարազի, սադարիս, ճաղարա, տաց մինդա, այստես։ Ջան, կեցես, դե գժություն էլի։ Այստեղ նույնիսկ Վրաստանից են արդեն միացել, ողջույն մենք Վրաստանից մեր հետևորդներին։ Նախ վիրահայերը գիտես ինչ մեծ լավ ամուր համայնք ունեն եւ ախիլ քալացիները, այսպես ասեմ։ Եվ բացի դրանից, չէ՞ որ մենք անմիջական կապ ենք ունեցել միշտ եւ կներես հայերի ներդրումը բավականին մեծ է եղել եւ է Վրաստանի ճարտարապետ։ Մեծ նկատի ունես այդտեղի հայերին։ Այո։ Մինչև ձեզ ու մեզ էլ, մյուս հայերին էլ։ Էդ այս ընթացքում ինչ էիր դու հիմնականում տանը ուտում կամ ինչ ես սիրել այս ընթացքում ուտել ու արդյոք ունե՞ր նախասիրություններ, որովհետև չգիտեմ, մարդ օրինակ ես պաստաների մեջ էի իմպրովիզներ անում, անընդհատ պաստաներ էի պատրաստում, մանավանդ պահուտ շրջանում ու նաև կամպոտներ էի սկսել եփել։ Դե քո ձեռքից գալիս է դա, ես անկես։ Դու կամպոտ ես։ Ես ու եղբայրս, քանի որ ես ու եղբայրս էինք ապրում այստեղ, ծնողներս Վրաստանում են ու հարգելի պատճառներով նրանք այստեղ չեն գտնվում, որտեղ սահմանը փակվել է։ Ես ու եղբայրս ենք, ես ընդհանրապես խոհանոցում չկամ, միգուցե կամ, չեմ փորձել, անկեղծ։ Չեմ էլ փորձել մոտենալ, վախա դա ինձ, որտեղ գիտեմ որ բաթ է ստացվելու, այսինքն այդ վախը պետք է դեռ հաղթարեմ, բայց եղբայրս շատ լավ է ինչ-ի՞ն։ Ես ընդհանրապես Եղբայրս, հա, ես իրան ոգևորում եմ, ինքը էլ ինքը բաներ անում, այդպես իրան ես սեղանն եի գցում, նա պատրաստում է, մի խոսքով այդպես մի կերպ ապրել ենք, քանի որ առաքում նույնիսկ առաքումներից էի վախենում, անկեղծ ասած սկզբնական փուլում այդ առաքումներից նույնպես վախենում էի, չէին կոտվում։ Քո տարիքում արդեն պետք է վախենալ էր։ Չէ, ես դեռ չեմ կարծում որ ես այն տարիքում եմ որ պիտի վախենամ։ Ռիսկային տարիքում։ Բայց նաև այն արագ պատրաստվող ուտեստներն էինք սարքում, դե գիտեք, պիլմենի, սասիսկի, այնքան սասիսկի ենք գերել ես ընթացքում, հիշել էի այն հին տարիներս, երբ որ մենակ էի ապրում ուսանողական, որ անընդհատ ամեն օր սասիսկի ուրիշ ֆիրմայի, հետո մի ուրիշ ֆիրմայի, մի խոսքով տենց նրբերշիկներով, նրբերշիկ չէ, ճիշտ եմ ասում, նրբերշիկներով ապրել ենք, հիմա էլ տենց կարևոր ապրել ենք, հիմա չեմ բողոքում, լավ էր։ Փորացա ես, որ քեզ բերան ասել, ես քեզ համար այդքան ուտելիք էի սարքում, որ ես գիտեմ, դու շատ լավ ես պատրաստում, ես գիտեմ, ես գիտեմ։ Իմաստը, գիտես, չէ՞, նայր, ես այսօր հատուկ հարմարեցրել եմ ու գտել եմ շշմելու մի կոմպոտ, մանուշակագույն, եթե նկատում ես, երիկ յասամանի։ Ես առաջին անգամ եմ խմում յասամանի կոմպոտ, ու խմել ես։ Յասամանի կոմպոտ չէ, ես յասամանի ծառիտակ ուրիշ կոմպոտ եմ խմել, բայց յասամանի կոմպոտ։ Ես սիրում եմ յասամանը որպես ծաղիկ եւ նաեւ կերել եմ մուրաբա, բայց երբեք չէի մտածի, այսինքն չեմ մտածել, որ կա յասամանի կոմպոտ, իդեպ հայկական արտադրություն է, Գալիլիա։ Նոր եմ բացահայտել, թող լինի գովազդանունը, ինձ դուր է գալիս։ Ես ընդհանրապես այդ հայկական արտադրության հետ կապված ասեմ, որ ես ընթացքում այնքան հպարտություն եմ ապրում, տեսնելով որ մենք լիքը տենց տեսականի ունենք, ու ընդհանրապես կարելի է օգտվել միայն հայկականից, որտեղ շատ-շատ է մեզ մոտ արդեն, թե այդ գործարանները, կոմպոտներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Կարելի միայն հայկական անուշ արեցիր։ Այո, այնքան համեղ է, գիտես, հարցում են, ասում են դառը, չի՞, դառը չի, համ համեղ է, համ քաղցր է, համ շատ-շատ-շատ լավն է։ Ես տանը ունեմ տատիկիս պատրաստած, մամայի տատիկի պատրաստած կոմպոտները, տենց փոխած։ Հա, ունենք, Վրաստանից ուղարկում են, բերում եմ եւ այլն, տենց տանը օգտվում ենք, դեռ մնացել է, այսինքն դեռ մի կարանտին կարող ենք ապրել։ Աստված չի, դեռ խնդիրը չի լինի, բայց ունենք դեռ։ Էլ, արի հասկանանք, մենք վերջին անգամ Սոֆիի հետ եթեր անելիս փորձում էինք հասկանալ իր պարամետրերը, ինչի հետ կապված։ Որպեսզի հասկանանք, ուզողներ էինք էլի գտնում։ Ահա։ Ես ինձ համար հետաքրքիր է, որն է կնոջ իդեալ ասվածը տղամարդու համար։ Կա այդպիսի բան։ Ես կարծում եմ շատ հարաբերական է ու ինդիվիդուալ այդ ամենը, որտեղ ամեն մարդ իրենն է փնտրում այս կյանքում, մեկի համար մի բանն է կարևոր, մյուսի համար մյուսը։ Ամեն դեպքում այդ ամեն ինչի մեջ կերակշռում է, երբ կինը լինում է խելացի, որովհետև
Ես ամեն դեպքում ինձ կոմֆորտ եմ զգում խելացի կնոջ կողքին, որտեղ խելացի կինը քեզ ուժ է տալի, քեզ հույս է տալիս, քեզ շարժիչ, քո շարժիչ ուժն է հանդիսանում, որտեղ մեկ տղամարդին առանց այդ շարժիչ ուժի ես ուզում եմ խոստովանել, որ իներցիա ինչքան կգնանք, կգնանք։ Այն որ սկզբից մի հատ իներցիա կա, գնում ենք ու ինչ որ միտեղ, հետո գալիս է մի պահ, երբ հայտնում հենց այդ կինը և գնացքը սլանում է առաջ։ Բայց նաև լինում են հակառակ դեպքերը, երբ այդ հատկանիշը չի ունենում կինը ու նույնիսկ հետ է սկնում, Գիտես, փոխարենը նույն տեղում մնաս։ իմ պարամետրեր բառից մի օգտատեր զարմացավ, իհարկե, ալեգորիկ, շակերտավոր իմաստով պարամետրեր, բնական է, չափսերը Չափանիշներ, թե։ նկատի չունեի, այլ չափանիշները, չափորոշիչները, որտեղ ամեն մարդ իր մեջ ունի ինչ-որ մի բանի համար հստակ պատկերացում, իսկ անձնական կյանքում յուրաքանչյուրը մեզնից ունի իր նկարած հեքիաթը։ Եվ կարևոր է, որպեսզի քո ընտրյալ այդ հեքիաթի մեջ լինի ամենայն կատարյալ ձևով, հա, ներկայությամբ։ Օրինակ ես գիտեմ շատ տղամարդկանց, որոնք սիրում են ակտիվ ճղճղան, ասող, խոսող, եփող, թափող, այսպես մի տեսակ շատ կանանց։ Հա որ Զարմանալի է, բայց այո։ դե ամեն ես կարծում եմ, որ ամեն ինչը չափի մեջ է լավ, էդ է լավ պետք, երբեմն դա էլ է պետք, երբեմն պետք է գինել այդպես էպի թափի ուրախանա, չգիտեմ ինքներ, բայց Բայց չափի չափի մեջ։ մեջ, չափի մեջ, Ամեն ամեն բացից։ դեպքում ես այդ բառը հայերեն չգիտեմ, կներես ռուսերեն ասեմ, դու թարգմանում, ույսկի չկաներին չեմ սիրում, այդ իմ բաննա, որ այդ մի բանը չէ, որ քեզանից առաջ եմ ընկնում, հաստատ չեմ սիրում։ Ես սիրում եմ, Okay. երբ որ կինը քեզ զգում է, երբ իր առաջքերի նայելով Բացի Էրիկ, մի էստեղ բաննայի վրա եք լինում։ Արփի Թորոսյանն ասում է, այո, քնած կնիկնում է պետք, բայց ինչու անպայման քնած, բայց գերակտիվնում է պետք։ Երբեմն քնած կինն էլ է լավ, այնպես որ կինը երբեմն պետք է քնի։ Դե երբեմն հա, ցանկալի է, որ քնի հանգստանա նախ, որպեսզի հաջորդ օրը առավոտ ունենա այնքան էներգիա, որպեսզի ամեն ինչ ձեր այդ մեծության համար հասցնի։ Տղամարդկանց էլի նկատի ունեմ, ոչ թե քեզ։ Որն է այն երգը, որ դու երբևէ, որևէ առիթով սիրով կատարում ես քո երգացանկից։ Իմ երգացանկից միշտ որ կատարում եմ, թե սիրով, այսինքն որ ես եմ սիրում ու միշտ ինչ լինում է այդ եմ կատարում, անկեղծ եմ ասում, տենց երբ երևի չունեմ, որովհետև ես իմ երգերի նկատմամբ միշտ էլ տենց հիմա արդեն, քանի որ քեզ մոտ շատ-շատ արտիստներին արդեն եղի, իսկ կարծում եմ շատ ես այդ կարծիքը լսել արտիստներից, որ մարդիկ հենց իրենց երգերի նկատմամբ ոչ թե թերագնահատորեն են վերաբերում, այլ Ավելի հանգիստ են վերաբերվում, ավելի հա։ ուրիշ ձև, հա, ես սենց իմ երկրից, երբ ասում եմ մի հատ ենքո երկրից, չգիտեմ որը, խառնվում եմ մի անգամից, բայց երևի վերջին իմ երկերը, որը որ վերջիններն են ու որը որ ավելի շատ մտքիս են, հիշում Այ հենց հիմա ո՞րն է մտքիդ։ եմ։ Հենց հիմա, էլի մտքիս ոչ մի երկ չկա, բայց եթե խոսքը գնում է երկելու մասին, կարող եմ նույնիսկ կոմպում տեսնել ինչ Արի։ մինուս կա, միացնեմ ու երգեմ, եթե պետք է։ Մեծ սիրով։ Պետք է։ Իսկ միգուցե հանդիսատեսը մեր Այստեղ հաջորդ գրում էին, ճիշտն ասած, իմ աշխարհը, հենց հիմա գրում են Արան Բարսեղյան, մինչև այդ գրում էին Անիրականը, ի դեպ, հիմա գրում են, որ հրաշքերիք, միայն դու նման մեծարանքով կխոսեիր կնոջ մասին, Անահիտն է գրում, բայց արի մեծարել հրաշալի։ կնոջը հիմա երգելով։ Լավ, փորձեմ էսա մի բան միացնեմ։ Կարող ես Բաբաջանյան երգել, էր։ Ես խենթանում եմ քո Բաբաջանյանը։ Էլի Բաբաջանյան։ Այսա կերքը։ Իմ աշխարհ ասում։ Նորմալ լսվում, հա՞։ Ընտիր։ Կարող եք երգել։ Siri darero
Կերանի տամ են մարդունով Սիրի մեկին ու մի անգամ Ինձ ամուր ամուր գրկի որ Հետանալ ու մի քանի օր Ես էլ ձո սիրուց խելքի չկամ Ոչ ավե ոչ մակաս Երազան քեզ որ կաս Երանի քեզ անիս Սերտես լինի ամպակաս Մի թե չես տեսնում թե ոնց եմ Ես անդիպել իս տեղավոր Զարմանում եմ մախար ոնց է Սիրտը իմ ներսում տեղավորվում Ինձ համար քո մի ժպիտը ես կյանքից ավելի հանգարժ է Սիրող սիրտս գողանում ես իմ հոգին կարողանում ես քո մի հոգիրով պետք է շարժել ոչ ավել Ոչ պատ։ Երազան քեզ որ կաս, երանի քեզ անից, սիրտս լինի ամպակաս, ոչ ավել ոչ պակաս, երազան քեզ որ կաս, երանի Bravo! Hey! Hey, չեմ տեսնում ձեր ձեռքերը. Ինչքան փողեր։ Դու ստեղծեցիր։ Ինչքան փողեր։ Միայն մեծ սիրտ, սիրտս բացել է եւ վայելում է։ Ինչպես եւ հիմա քեզ։ Լսի, ես եւ իմ հետևորդները սովորել ենք ստանալ ամենաթանկը, վերաբերմունքը, իսկ դա որևէ բանով չես կարող գնել, բացի փոխադարձ սիրով ու վերաբերմունքով։ Ես դրա համար միայն շնորհակալ եմ ու զգացել եմ ցանկացած պահի։ Նույնիսկ այս ընթացքում ես հասկացա ինչքան են կարոտել, ինչքան են նոր երկերի սպասում։ Անկեղծ ասած, ես էլ եմ այդ process-ին կարոտել։ Ես էլ եմ կարոտել մեր համերգներին, մեր հանդիպումներին, կապ չունի որտեղ էր այդ ելույթները։ Ու հուսով եմ շատ շուտով անպայման մենք անպայման տարբեր բեմերից կհանդիպենք եւ հնարավորություն կրկինք ունենանք ձեզ համար երգել։ Ամեն դեպքում սա լավ ժաման շատ սա լավ առիթ է ամեն ինչ վերհիշելու, վերագնահատելու, հասկանալու թե ինչքան թանկ է ցանկացած մի փոքրիկ այդ ծափը,
որը հնչում է քեզ համար, քո երկի համար, քո արածի ստեղծածի համար ու երբ պակասը կա քո կյանքում, դրա հատկապես արտիստի կյանքում, ես չգիտեմ, ես դրանով եմ ապրում, ապրել, նույնիսկ մեկ-մեկ գիտես ինձ ասում են, իսկ ինչ մասնագիտություն ուրիշ կընտրեի, ես անկեղծ խառնվում եմ իրար, որովհետև ինչ ծնվել եմ, սրանով եմ զբաղվում, հայրիկս երաժիշտ է, ես փոքր էի, նրա հետ միասին 3-4 տարեկան գնում էի հարսանիքների ու երգում էի աթոռին կանգնած, այո, երգում էի, շաբաշներ էին լսում գլխիս եւ այլն, ու փոքր տարիքից այդ ամեն ինչը մենակ արել եմ ու նույնիսկ չեմ մտածել ուրիշ բանի մասին, ու հիմա երբ այդ ամեն ինչը չկա, հասկանում ես, որ ոնց որ չգիտեմ, ամեն ինչ զուր լինի, իմ հանդիսատեսը, իմ ծափարությունները, այդ շնորհակալական խոսքերը, որ ես ամեն վարքյան ապրում եմ իմ հանդիսատեսի կողմից, դա ամենաթանկ ու կարևոր բանն է իմ կյանքում ընտանիքիցս հետո։ Էրիկ, այ հենց այս խոսքիդ վրա, որպես հավելումն մեր հետևորդներից Անուշ Լաբը հարցնում է, ասում է, ավելի ճիշտ ասում է Նազին ջան, հիմա այնքան քիչ են մարդիկ, ովքեր գնահատում են լավ վերաբերմունքը։ Այ հետաքրքիր է, երբ որ դու դիմացինի նկատմամբ քո ամբողջական ու լավ վերաբերմունքով չես ստանում փոխադարձ, ինչպես ես վարվում։ Պարկանում ես, նեղվում ես, չգիտեմ, պորտոս տես։ Ես հասկացել եմ, այս կյանքը համոզելու վրա է։ Համոզելու անընդհատ մենք համոզում ենք, անընդհատ մենք պայքարում ենք, անընդհատ մենք ապացուցում ենք, ապացուցել երևի թե համոզել բառը սխալ ընտրեցի, ապացուցելու, պետք է ապացուցել, եթե մի բան այն չէ, եթե մի բան նույնիսկ, ես օրինակ այնքան է պատահել իմ կյանքում, որ ինձ ասել, դու գիտեք, ես ձեզ առաջ չէի սիրում ընդհանրապես, բայց հիմա սկսել եմ սիրել, հասկանալ, գնահատել, ու ես այդ մարդուն հասկանում եմ, որովհետև երևի ինչ-որ մի փուլում մի բան նենց չեմ արել, կամ այդ ինչ որ արել եմ նրան դուր չի եկել, բայց ես կարողացել եմ նաև նրան ապացուցեմ, ու կան բազմաթիվ մարդիկ դեր մեր կյանքում, ում պետք է ապացուցել, չեմ կանգ առնելու, ապացուցելու եմ, գնալու եմ առաջ, ու նույնիսկ այդ մարդիկ երևի թե ժամանակ առ ժամանակ հարկավոր են ու կարևոր են, որ նրանք կան, որովհետև մի հատ բարդ է, չէ՞, որ ասում արխային ենք ընկնում, այդ արխային չեն, չգիտեմ, հայերեն դես մի նայ, հայերեն դուք ասես ոնց այդ, չէ, չէ, իդեալական է, մի խոսքով, հասկացար ինչ եմ ուզում ասեի, մեր հետևորդները նույնպես։ Ես իհարկե մի հարցում քեզ հետ հիմա համաձայն չեմ, որ եթե մարդը ունի որակներ, նա երբեք չի սովորում լավ վերաբերմունքին, նկատի ունեմ, նա միևնույն է շնորհակալությամբ է պատասխանում եւ իր գործով շնորհակալությամբ, ես չեմ ասում ամեն մեկին ուղղակի ասել, բայց շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բայց արտիստի ամենամեծ շնորհակալությունը իր սկզբունքային արտիստային որակով կյանքն է, ես այդպես եմ կարծում։ Մեր շատ սիրելի լեգենդար Սերգեյ Փարաջանովը մի շատ լավ բան է ասել, ասել է՝ «Միրո ատամշի լյուբովյու», ես աշխարհին վրեժ կլուծեմ սիրով, ու դա կարծես շատ այսօրվա մասին է, այնպես որ ես ամեն դեպքում ինչ էլ լինի, սիրով եմ հաստատ վրեժս լուծել, այնպես որ հետևորդներից աղջիկները գրում են, մենք արդեն պատկերացնում ենք ոնց եք համոզելու ձեր սրտի աղջիկան, ոնց եմ ի՞նչ համոզելու ձեր սրտի աղջկան, ձեր սիրած աղջկան։ Չեմ համոզելու, չէ, լավ առումով մի էլի, չէ աղջկան չեմ համոզելու, աղջիկը նես բանը, որ նրան պետք չի համոզել, նա ինքը պետք է համոզվի, դե չէ, էլի պետք չի համոզել, նրան պետք է հանգիստ թողնել, նայած երկ գիշերները պետք չի հանգիստ թողնել, եթե դու դրա, ես կարծում եմ, նայ, տղամարդիկ միշտ նույն սխալն են անում, մի մոդել են ձևավորում ու այդ մոդելից կարճած անընդհատ այդպես ապրում են, բայց պահի տակ կնոջը պետք է համոզել, մյուս պահի տակ պետք է հանգիստ թողնել, որ ինքը իրենով հասունանա, հանգստանա, մի տեսակ նյարդերը խաղաղեցնի, հետո մի բան կհասկանա, մյուս դեպքում պետք է նրան նորից գրավել նրա սիրտը, հաջորդ քայլ, մի խոսքով կնոջ հետ կապված չկա մի անգամ որոշեցին, կարեցին ու այդպես մի ամբողջ կյանք, գիտեք ինչ, ես մի հատ բան եմ ուզում հասկանամ, էլի ինչի՞ միշտ այդպես տպավորությունը, որ կնոջը պետք է հանգիստ թողնել, նա խաղաղվի, ներվեր, կինը ներվային է, անպայման կինը պետք է ներվային լինի,
ասենք ինչի հանգիստ թողնել մի մարդու, ով կարող չլինի նervային եւ ընդհանրապես այդ հանգստի կարիքի չունենա։ Կորացա ես։ Նայեր, նույնիսկ ամենախաղաղտանայք երբեմն նյարդայնանում են, որովհետեւ դուք տղամարդիկ միշտ չի որ իդեալական եք։ Միշտ չէ, հիմնականում իդեալական չեն։ Այսինքն միշտ էլ իդեալական չեն։ Եվ կարծում եմ, որ իդեալական մարդ ընդհանրապես չկա։ Հատկապես տղամարդիկ տոկոսային հարաբերությամբ ավելի իդեալական չեն, քան կանայք։ Ես դրանում համաձայն։ Այստեղ հիմնականում թե ներքինով ես ուզում եմ ասել, որ իսկապես մարդու տղամարդն ունի թե կին, մարդու համար չկա մշտապես նույն բանաձևը։ Մի օր երկն է, մի օր սերն է, չէ՞, մի օր համբույրն է, մի օր ուղակի մի հատիկ ծաղիկն է, մի օր բանալին է։ Դու ունես դրա մասին շքեղ երկ։ Դա ուշադրությունն է, հա, ուշադրության մասին է խոսքը։ Դա նախ ուշադրություն։ Ես կարծում եմ, սիրած մարդկանց նկատմամբ միշտ պետք է ուշադիր լինի, լինել անկախ նրանից դա տղամարդ թե թեկին, թե հարազատ, թե ընկեր, սիրած մարդկանց նկատմամբ միշտ պետք է ուշադիր լինել։ Շատ ճիշտ ես, շատ-շատ ճիշտ ես, եւ ասեմ ավելին, գիտես, այնքան լավ ասացիր, ամեն մարդ ունի նրբության իր աստիճանը, եւ մենք հաճախ կարծում ենք, թե տղամարդիկ այնքան պինդ են, այնքան ամուր են, կոտրվելու հատկություն չունեն, նրանց պետք չէ խնայել։ Իսկ ես միշտ հակառակն եմ ասում։ Այստեղ ես կարծում եմ գրել են կանայք հիստերիկ են։ Կինը գրել այդ թվում։ Այդ թվում կին կամ աղջիկ, չգիտեմ, գրել է կանայք հիստերիկ են։ Խնդրեմ, էդել հո ես ու նազեն ինչ էինք։ Ոչ, բոլոր կանայք են հիստերիկ եւ ընդհանրապես։ Ինչ է հիստերիկ, հիստերիկ նշանակում է էմոցիոնալ։ Օկեյ։ Հիստերիկ նշանակում է հիստ, Էրիկ։ Ահա Էրիկը։ Քիչ առաջ մեկը գրել էր Էրիկի ընտանեկան կարգավիճակը, ես կասեմ, Էրիկը ունի հիանալի եղբայր, շշմելու ծնողներ եւ մենք սիրով եւ շուն։ Շուն, ի՞նչ ունի, ասա մի հատ, ուր է շունը։ Լաբրադոր, Մայլոն, ով հիմա Վրաստանում է, նա շատ խելացի շուն է, արդեն 5 տարեկան, նա հասկանում է, չի խոսում բնականաբար, բայց հասկանում է հայերեն, հասկանում է վրացերեն, հասկանում է ռուսերեն։ Բայց հիմնական սամալյոտը ուրան, այս սամալյոտը ինքնաթիռը Երևանը է։ Ու վրացիք շատ են զարմանում, եւ երբ Վրաստանում դուրս ենք բերում, իսկ մենք հաճախ ենք լինում այնտեղ շան հետ, երբ նրան դուրս ենք բերում, եւ վրացեր հայերեն կանչում ենք, հայերեն ենք խոսում, այս վրացիք զարմանում են, ասում են, այս շունը ո՞նց է հայերեն հասկանում, որտեղ իրանց վրացիների համար շունը պետք է հասկանամ, այն է վրացերեն։ Ես քեզ ասեմ, ես առաջին անգամ շատ զարմացել էի, երբ որ ինչ որ հայտնի հոլիվուդյան ֆիլմեր Թիֆլիսում նայում էի ու վրացերեն էր։ Էնքան անսովոր էր, ասենք Դիկապրիոն վրացերեն էր խոսում, ահա որ ականջս ծաղկեց։ Այո, վիճո։ Ինչ կապտուն էր։ Հայերեն միգեր բարմարվել էի, դե հայերենը մենն է, չէ՞, մենք ուղղակի գենետիկ ենք զգում, նույնիսկ չենք անցալում որպես լեզու առանձին, չէ՞, դա մեր էությունն է։ Բայց որ այդ վիճո գամարջոբա, չեմիծմա, դիդի մադլոբա, հայերեն բացինանից որ գեղեցիկ են ճում եւ մենք սովոր ենք, հայերեն շատ ֆիլմեր կա, որ օրինակ դու ես հենց կարդում այդ տեքստերը, այնպես որ շատ գեղեցիկ են ասել։ Ես շատ շնորհակալ եմ։ Էրիկ, իսկ ինչու եք շան անունը դրել Մայլո։ Իրականում իմ շունը աղջիկ է, բայց Մայլո տղու անունն է։ Հիմա ասեմ ինչ է կատարվել։ Երբ մենք ուզում էինք շուն, իսկ տղա շուն չկար, կար միայն աղջիկ, բայց ես երազում եմ, որ շուն ունենայի, անունը Մայլո դնեի, որովհետև մասկա ֆիլմը շատ էի սիրում, Ջիմ Քերի, եւ այնտեղ շուն կար, անունը Մայլո էր, ասում եմ, հենց շուն ունեմ, պետքա Մայլո դնեմ։ Մի խոսքով այդ խեղճ աղջիկը անունը դրեցինք Մայլո։ Ես քեզ ասեմ, որ հենց նոր մեր օգտատերերից մեկը գրել էր հենց դա, որ Ջիմ Քերի շան անունն է Մայլո, ես էլ հիշեցի հայրիկիս, գիտես, մի անգամ պապայից հարցրեցի, ասի պապասի, իսկ դու ամեն դեպքում աղջկա սերես, թե ուղղակի այնպես ստացվեց, որ երեք դուստր ուներ, դրա համար էս աղջիկներին սիրում, բան, ասեց, չէ, մա տղա ասեց, որտեվ երկու տղա թոռ ուներ ու հետո ունեցավ աղջիկ թոռ, ու աղջիկ թոռանը մի ուրիշ ձևով էր սիրում, ու մնաց այսպես շանը ցույց տվեց, մի շատ համով շուն ուներ, նայց ասեմ, չէ, մա տղա, ես նույնիսկ իմ շունն է եկ, այսինքն նույնիսկ իմ շունն է եկ, ու ես հասկացա, որ այնքան ուժեղ աղջիկ է։ Իրականում աղջիկները կանայք հավատարիմ են ավելի,
եւ կապ չունի, դա կենթանի մարդ է, թե ընդհանրապես այդպես է։ Հետաքրքիր է։ Էրիկ, ես հիշում եմ քո երկերից մեկը, ոչ թե հիշում եմ միայն, այլև շատ սիրում եմ, խոսքը բանալի երկի մասին է։ Բանալի չի, առաջինը շատ հետաքրքիր պատմություն կա, մեջը կա ու իմ սիրտը բացող մի բանալի, սկզբում երկը տարածվել էր ու վերնագիր են գրել, սրտի բանալի, բոլորին երևիտում էր սրտի բանալին եմ երգում, հեն շատ հայտնի սրտի բանալին, այդպես սկսեցին լսել, հետո երկը ունեցավ իր վերնագիրը, իմ շատ սիրելի, մեր բոլորի սիրելի Ավետ Բարսեղյանի խոսքերի հիման վրա. Երեք անգամ նշիր. Երեք անգամ նշեցի նրան, դրան երեքն էլ քիչ, դրան ինչքան նշեմ, քիչ է։ Պետք է երեք անգամ նշես, մենք ունենք այդպես, չգրված օրենք։ Իմ շատ սիրելի Ավետ Բարսեղյանին, մեր բոլորի սիրելի Ավետ Բարսեղյանին, միակ ու կրկնելի իմ առաջին ու միակ Ավետ Բարսեղյանին։ Էրիկ, ես ուզում եմ ասել, քո երգը, այդ առաջինն ու միակը, մենք լսել ենք ես Ավետը, եթե ճիշտ եմ հիշում, և մեր ընկերներից մի քանիսն էլ, նավի վրա, նա դրեց առաջին անգամ, ես այդ երգը լսեցի, և գիտես հետս ինչ եղավ, դանանանանանա մի բանալի, ու մինչև հիմա ես այդ երգը շատ եմ սիրում, և ես չեմ ներիք ես, եթե դու այսօր այդ երգը չկատարես։ Փորձեմ կատարել։ Հետոս մի դրվակ։ Այո։ Աշխարում անհույս, դու հույսի մի լույս, յուրեք յացախ եք սարդնես դու հոգուս, մանկության երասնես իրական դարձած։ Աշխարում թե կա իսկական էց սեր, հավատա հոգիս դա հենց սերն է մեր, որ մտքում չէ այլ սրտում ծված։ Առաջին սերն ես ու միակ, հրեշտակն ես իմ ու սեակ, իմ ոգում կամ ել մի հագուհի, ու իմ սիրտը մացող մի բանալի, սրտագի հյուսված է երկնքում, ու սրտերը մեր նա է տագադրում, ապրելու ենք մենք սիրով մեր հեքիաթում, սրտագի հյուսված է երկնքում, ու սրտերը մեր նա է տագադրում, ապրելու ենք մենք սիրով մեր հեքիաթում։ Գժություն, գժություն։ Այս ակապելաների ժամանակ, երբ սկսում ես երգել, ինչ-որ մի հատ անկապ տոնայնություն ես միշտ վերցնում, սկսում ես մի ձև տակից դուրս գալ։ Եվ ես ուշադիր նայում էի, թե դու ինչպես ես, էլի, քեզ որակով, քեզ բնորոշ որակով ու քեզ բնորոշ հաստատուն տեխնիկայով, ոչ թե տակից դուրս գալիս, այլ շշմելու նոտաներ վերցնում, ինչը նորմալ չէ։ Նորմալ չի, որովհետև հարևանները սեսը քիչն են։ Մենք հարևանների սիրով տվողություն ենք, մեր ինստամերկում քիչ լուր եմ մնում։ Հա, բոլորը դիտում են, հուսով եմ մեր հարևանները դիտում են, ողջունում եմ հարևաններիս։ Ինչ ես լուր մնում, որպեսզի ձայնը չհոգնի էր։ Դե հա, երեխաներ կան եւ այլ հարևաններ, աշխատում եմ մի քիչ լուր մնալ։ Ցերեկն էլ այդ անտերմուսան չի գալի, միշտ գիշերն է գալիս։ Ու իդեպ այնքան հետաքրքիր է, կարող մեկ է պարկած լինեմ 3-4-ին, այդպես անկապ արթնանամ, մեկ էլ կանգնեմ ու գամ, սկսեմ ինչ-որ նվագել, ու այդպես։ Շատ տարօրինակ մարդ եմ ես։ Ես քեզ անկեղծ ասեմ, այդ մուսան իսկապես ինչ-որ գիշերային էակ է, էություն է, և բոլորիս գիշերն է անհանգստացնում, ես ոչ թե արթնանում եմ ու մուսաս գալիս է, այլ աշխատում եմ ուշ քնել, որ մուսաս չգնա, այստեղ անընդհատ գրում են Արնո Բաբաջանյան, Արնո Բաբաջանյան, Արնո Բաբաջանյան, բայց ոչինչ։ Բայց ոչինչ։ Մի քիչ հետո, ես շատ եմ սիրում։ 9 տարի լսել եք այդ երգը։ Ես պատրաստ եմ եւս 99 տարի լսել, այդքան երկար եմ էլի ուզում ապրել։ Ես ուզում եմ դու եւս 99 չէ, միշտ լսես։ Այ ծերած հաճույք։ Ինչ մենք չենք լինի, բայց դու կլսես։ Անցնում եմ 909 տարի, եւ դա չորացած աշխարհը լրիվ ուրիշ է։ 1,100,465-րդ ինստամերկի ժամանակ քո հյուրի համար կմիացնես իմ այդ երգը։ Ծերած։
Ձերացած, արդեն ինչ որ այստեղ մազիկներ եկած, մենք սպիտակ, սխուր։ Դե դու երբեք չես ծերան, այս կարծում եմ, երբեք։ Դա քո մասին չէ։ Գիտես ինչ, եթե ես ծերանամ, ուլացում եմ։ Եթե ես ծերանամ, դա չի լինի։ Մենք չենք թողնի, որ դու ծերանաս, դու միշտ էլ փայլելու ես, այնպես որ նորակալ եմ շատ, քո մասին չէ։ Ես փայլում եմ, երբ ունենում եմ լավ հյուրեր, երբ ունենում եմ հիանալի զրուցակից եւ երբ կարողանում եմ բացահայտել մարդու մեջ իր խորքային շերտերը, եւ այնքան եմ ուրախանում, երբ այստեղ մեկնաբանություններում տեսնում եմ արդեն ոչ թե հիացական պարզապես, այլ արդեն ճանաչողական, խորը, մարդկային դրի ուրիշ մեկնաբանություններ քո մասին ես բարագայ, որովհետեւ դու ես իմ հյուրը։ Էրիկ, ի՞նչ է քեզ համար ընկերը։ Ո՞վ է քեզ համար ընկերը եւ ինչպիսին է քեզ համար ընկերը։ Ես ընկերը իմ համար իմ տան անդամն է, իմ ընտանիքի մարդն է, այն մարդն է, որ կարող է ցանկացած պահի դուրս բացել, մտնել, գնալ գալ, ու այդպես էլ կա իմ ընկերները, գնում են, գալիս են։ Ընկերները, չգիտեմ, իրականում շատ հաճախ ասում են, այ միշտ ինչպես է լինում, այ տխուր պահերին մարդիկ միշտ իրար կողքի են լինում, կարեկցում են, ցավակցում են եւ այլն եւ այլն, բայց քիչ մարդիկ կան, որ իսկապես ուրախանում են քեզ համար ու ամեն ինչ անում են, որ դու դրան հասնես, այսինքն հասնես։ Իմ համար ընկերը հենց այն մարդն է, որ ուրախանում է ու հպարտանում է քո հաջողություններով, նույն էլ ես։ Ես 24 ժամ իմ ընկերների համար պատրաստ եմ, չեմ ուզում ինքս ինձ գովերկել, թող իմ ընկերները մասին խոսեն, բայց ես ուրախ եմ ու երջանիկ եմ, որ ինքս ունեմ լավ ընկերներ, շատ-շատ։ Նույնիսկ այս կարանտինի ընթացքում, քանի որ հեռու չէի կարողանում գնալ, իմ ընկերներից մեկը հիմա եկել է, ապրում է դիմացի շենքում, ու չեմ զգացել դատարկություն, այսինքն մենք գնում ենք մենակ նրա տուն կամ նա է գալիս ինձ տուն։ Դու լավ գիտես նրա, մեր շատ տաղանդավոր Արտուրը Մանուկյան ռեժիսոր, նա իմ դեմի շենքում է ինձ ապրում, ու մենք միշտ հանդիպում ենք, այսինքն մարդիկ, ովքեր այն որ զանգում ես, դու հաց կերել ես, քո տանը ամեն ինչ կա նորմալը, նույնը ես նրան, ու այդպես մենք անցկացրել ենք մի քանի այս ամիսները։ Ես կարծում եմ, որ ես ուզում եմ ամեն դեպքում իմ ընկերության մեջ իմ հարազատ մարդկանց համար չլինեն սենց պահեր, մենակ ուրախ պահեր լինեն, ու ես մենակ ուրախանամ, նույնն էլ նրանք իմ համար։ Այդ եթե չլիներ մեկուսացումը, արդյոք դու կունենայիր ինչ-որ նոր երգ, որը պատրաստեր, արդյոք կունենայիր համերգ, ի վերջո դու տվել ես շշմելու գեղեցկագույն համերգ, նույն Արթուր Մանուկյանի գեղեցիկ բեմադրությամբ, ես մինչև հիմա տպավորության տակ եմ, եւ այնքան, գիտես, հատուկ սկրուպուլյոզ մանրակրկիտ կերպով ստեղծած համերգային այդ տոնը, չգիտեմ, շքեղ էր, համալիրը դրիվ այլ կերպ էր ներկայանում, բայց ամեն դեպքում նման համերգ ես չգիտեմ նորից կկրկնենք թե չէ, որտեվ այդ համերգը մի փոքր այլ կոնտեստի մեջ էր, բայց հույս ունեմ, ես ամեն դեպքում հույս ունեմ, որ ես իմ կյանքում նման համերգ կրկին կունենամ սիմֆոնիկ նվագախմբով, հենց իմ այն համերգը, այն էլ այն դեպքում, որ այդ համերգից հետո կրկնապատկվել են ու շատացել են երգերը, որոնք մարդիկ սկսել են սիրել ու լսել, միգուցե նույնիսկ այն ժամանակ չկային այդքան շատ չկար երգեր չկային, որոնք մարդիկ սիրում են, այսօր այդ կան այդ երգերը, ու հույս ունեմ, որ նման համերգ ես կունենամ, բայց համերգի մասին իհարկե մտածել եմ, մեր հարցազրույցի ամենասկզբում ես ասացի, որ 2020-ի հետ կապված շատ պլաններ կա, ու այդ պլանները ամեն ինչը ձախողվեց հարգելի պատճառով, բայց կանդրադառնանք դեռ համերգին։ Տեսահոլովակի ենք պատրաստվում, երկի դեպ տարածվել է, շատերը նույնիսկ լսել են, չեմ ասի, որ երկի մասին է, որ չսկսեն նորից լսել, վերը սկսեն լսել կամ փնտրել, ամեն դեպքում ես ունեմ տեսահոլովակից հետո այդ երգը սկսեն լսել, գեղեցիկ երգ է, եւ պատրաստվում են նաեւ գեղեցիկ տեսահոլովակ։ Կլինի այդ տեսահոլովակը, նույնպես կլինի, սիրելի հանդիսատես, սպասեք, ամեն ինչը լինելու է։ Էրիկ ջան, ես քանի որ ընթացքում անընդհատ գրում եմ, նախ ասում էին, որ քեզ սպասում են Բելգիայում։ Բելգիայում շատ հաճելի է։ Ուզում եմ ողջունել բելգիացիներին, Բելգիայի մեր հայրենակիցներին։
Այո, ինչու ոչ, նաև բելգիացիներին Մարտիրոսյան շոումենը գրում է, որ իրականում Էրիկ Անթերի եւ հավատարիմ ընկեր է, անգնահատելի բարեկամ ու շատ լավ մարդ։ Ո՞վ է գրում։ Մի րոպե, նորից նայեմ։ Շոու Մարտիրոսյան շոումենը, համենայն դեպս այդպես է բանը, Նիկը։ Հետո ինձ լավ բաներ են գրում, որովհետև իմ եթերը շատ սիրում են։ Մեկ էլ հարցնում էին այս նկարը, որը դուք տեսնում եք, այս նկարը վերևի։ Սա մեխերով նկար է։ Մեխեր ու թելեր են։ Իդեպ նկար չի, ես մի օր ձեզ մոտիկից ցույց կտամ։ Մեխեր ու թելեր, այսինքն մեխերի վրա թելերով հավաքված։ Շատ հետաքրքիր բան է, եւ ինձ մի օր իմ օգտատերից մեկը ուղարկել է, նվիրել է, ու ես շատ եմ ցավում, որ ես չեմ հիշում նրա անունը, եթե նա նայում է, խնդրում եմ ինձ գրեք նորից, որ ես նշեմ ու հայտնեմ իմ շնորհակալությունը, շշմելու գեղեցիկ գործ է։ Տակ նայում եմ ովքեր են, անպայման միանալու եմ։ Էրիկ, քեզ սպասում են։ Ждём в Греции. Յասո։ Յասո։ Այո, Չարենցավան, բոլորս ողջունում ենք եւ Չարենցավանին ողջույն։ Անցնում ենք բլից հարցմանը, պատրաստ ես Էրիկ։ Գնացինք։ Այո, Էրիկ, բայց մի տխրի։ Չէ, ես ընդհանրապես ո՞նց կարամ ես տխրեմ, երբ ափսոս արջևում նստած ես։ Տեսա՞ր։ Հեռախոսից այն էկրանից այն կողմ նստած ես, ես չեմ կարող տխրել։ Տեսա՞, դե վերջ։ Հիմա սկսում ենք բլիցը, պատրաստ գնացինք։ Սիրելի երկիչ համաշխարհային երկարվեստից։ Սիրելի երկիչ համաշխարհային երկարվեստից, նրանք շատ են, ցավոք սրտի շատ-շատ են։ Կան արտիստներ, ում այս հիմա բլիս պետք է արագ պատասխանել, չէ՞։ Կարող ես դանդաղ պատասխանել, բայց այս մեկին դանդաղ պատասխանեմ, որովհետև կան արտիստներ, ում լսելով սովորել եմ երգել։ Դրանցից մեկը Լյութեր Վանդրոս, Ջորջ Բենսոն, Բրայան Մեքնայթ, իդե Բրայան Մեքնայթ ու ես նույն օրնեք ծնվել։ Շատ եմ սիրում Steve Wonder-ը 70-ամյակներ վերջերս, Steve Wonder-ը չեմ, եւ այսօրվա ժամանակակից արտիստներից նույնպես շատ-շատ երեք կան, լսում եմ, Usher, Justin Timberlake, Chris Brown, այդպես։ Հետաքրքիր գրադացիա կա, քո ասած հին ավակ սերնդի միջև, ասեմ ավակ սերունդ եւ նորերի միջև մի մեծ տարբերություն կա։ Հները շատ լավ շարժում ունեին իրենց երաժշտության մեջ, նորերը նաեւ իրենք մարմնով են լավ շարժվում։ Դե այդ ամենը չի կարևոր։ Իսկ ես գիտես, որ ասացի Ջորջ Բենսոն, հիշեցի համալիրում նրա համերգը եւ ինձ, որին ես չեմ կարողացել իդեպ լինեմ։ Իսկ ես վարում էի։ Դե հիմա ես ասեմ, ինչի չեմ կարողացել։ Իրականում իմ երազանքն էր Ջորջ Մենսոնի համերգին լինել, բայց այդ ժամանակ, երբ նրա համերգը եղավ, մի փոքր դժվար ժամանակաշրջան էր ինձ մոտ, տոմսերի արժեքը շատ թանկ էր, ու չեմ կարողացել գնել։ Չեմ կարողացել գնել։ 60-ն էր, 60,000 էր, չէ՞ կարծես։ Ինչո՞ս կո, չեմ կարողացել գնել ու չեղա այդ համերգին, ինչի համար մեծ ցավ եմ ապրել, բայց մոտ 7-8 տարի առաջ, երբ միացյալ նահանգներում էի, պատահական գրովում քայլում էի, ու մի շատ ծանոթ դեմքեր նստած նվագում, ինչ որ նկարանում էր տեղի ունենում, այնտեղ X-Factor-ի հաղորդավար Մարիո Լոպես եւ այլն նրան նկատեցի, մեկ էլ տեսնեմ, որ շատ ծախը, շատ ծանոթ մարդ է, ու այդ ծանոթ մարդը Steve Wonder-ն էր։ Այնքան շատ եմ մոտեցել նրան, որ կարելի ասել 2 մետր հեռավորության վրա լսել եմ Steve Wonder-ին։ Մի խոսքով ինչ որ բաներում բախտը չի բերել, բայց հետո տեղը հանել է։ TV-ի հետ կապած շատ հին ու շատ սև հումոր կա, հիմա չեմ թույլ տա այնպես։ Չէ, սև հումորները չարժի։ Ահա որ համով հումոր է, հետո առանձին մի օր կասեմ։ Այո, օքեյ։ Բայց շատ համովն է, Էրիկ, դու շատ երկար կծիծաղես։ Դե եթե ես իմանայի այն ժամանակ Բենսոնի քո գալու ցանկության ու մանավանդ չկարողության մասին, հաստատ հավատա գտնեինք տարբերակներ ու անհնարին էլ կարնի, չէ։ Չէ, ես քեզ ասեմ, ես շատ դե ժամանակ իրականում դեպենս պահել, որ չէի կարող բոլորին ասել հիմա սենց։ Ես քեզ մի բան ասեմ, այդ դաժան արժեքներով տոմսերը այն ժամանակ շատ քիչ մարդ էր կարողանում իրեն թույլ տալ, այնպես որ հանգիստ, իսկապես խնդիր էր ու բոլորս էինք այդ վիճակում։ Ուղղակի ես գործի բերումով Բենսոնին տեսա մոտիկից, վարում էի։ Դու էի վարում այդ համերգը։
բայց եմ ասում։ Դե բանա, այս էլ կորը տենանք ինչ են կան, բաճկետ բաճեմ չէ։ Լսիր, ես մեկ-մեկ որ հիշում եմ, ասենք նույն ջոկոկերինը, էլի իմա ասացի կուլիսներում նրան տեսա, անունս մի անգամից հիշեց, սենց այս Նազենի, օ, ասի, ինչպիսի հիանալի կերպով են արտաբերում նյով։ Եվ ամբողջ ընթացքում նա երկում էր, ես առաջին շարքում նստած, մնացած կողքից մարդիկ լուրջ դեմքով, սենց բան, ինչ-որ բարդույթավոր, ջղային դեմքով մարդիկ էին, ու ես ինձ, անջեն, մայր, դու ես այսպես ինձ գիտես, մի ռոպե չեմ նստել, առաջին շարքում խայտարակ է լինում, թե ոչինչ։ Դեռ նրանց էներգետիկան, նրանք ինձ համար մի ամբողջ դպրոց են։ Մեգա ստեր։ Եվ հետո ես վերջերս գիտես, հասկացել եմ, որ երբ ուզում եմ ինչ-որ մի բանից ոգեշնչվեմ, երաժշտ, չգիտեմ, երաժշտություն լսեմ ու ոգեշնչվեմ, ամեն դեպքում ոգեշնչվում եմ հին երաժշտությունից, որովհետև այն թվերի։ Որովհետև այսօր կարծես երաժշտություն չկա, այսօր ավելի շատ բիթերի վրա հիմնված երգեր են, բայց երբեմն նաև վերադառնում են, արդեն վերադառնում են երաժշտական այդ երաժշտական գիծ ունեցող երգերին, եւ վառ ապացույցը վերջին ժամանակահատվածի ամենասիրելի արտիստներն են՝ Բրունո Մարս, Ջոն Լեջենդ, Լեդի Գագան հրաշալի այդ սաունդթրեքը, հա, օրինակ երաժշտական գեղեցիկ երգ, այնպես որ էլի վերադառնում ենք կրկին երաժշտության։ Ինչ ուզում ես արա, մեկը երաժշտությունը վերջում ապտելու է։ Դու չես լսել Լեդի Գագա եւ Ոչելի դուետը։ Լսել եմ, իհարկե լսել եմ։ Վերջնը։ Ես իսկ դու լսել ես Տոնի Բենետի հետ նրա կատարումները։ Տոնի Բենետ, ուրեմն ես ունեի կասետ։ Որտեւ ես ինեմ, իմ ժամանակ կասետ կար, ու ես հետո մի բան ասեմ, ուրեմն օրեր առաջ ես դասավորում եմ իմ տան դարակներից հերթական մի դարակ, որովհետեւ ես բզիկ ունեմ անընդհատ մի բան դասավորելու, Էրիկ, ու գտել եմ այնպիսի CD-ներ, CD-ներ, որոնք հիմա ուղղակի չեն երկում ոչ մի նվագարկչի մեջ, որովհետև չկան էլ այդ նվագարկիչները։ Բայց գիտես ինչ, այ դու ասես Տոնի Բենետ, Մայքլ Ֆրանքս, ասենք Սթիվի, գիտես քանի CD ունեի։ Չասեմ Բրայան Ադամս, հիմա հին անուններ եմ տալիս եւ ներողություն եմ խնդրում, բայց նրանք իսկապես դասական են, էլի երը։ Նադեժդա Բաբկինա, Լյապիս Տրուբեցկոյ։ Չէ։ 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 Ես բլատնոյներ չեմ սիրում։ Չէ, բլատնոյներից, եթե ասենք այդպես, կամ հեղինակային շանսոն երգարվեստից, ես սիրել եմ միշտ շատ Նասկով եւ Ռոզենբաում։ Չէ, տենց, բայց հայկական ընտանիքներում շատ եղել, որ ես հանդիպել եմ, շատ տարբեր եղել էլի, այն որ մտնում ես ու տեսնում ես Beatles-ի պլաստինկաները ունեն տանը, մեկ էլ տունը լինում, որ մտնում ես անպայման Ալլա Պուգաչովայի բոլոր պլաստինկերը կատան, էլի։ Շատ տարբեր է։ Կիրկորովի, դե գրում ենք Կիրկորով։ Նոր պլաններում նոր երգեր չկան, իհարկե կան, դրա մասին արդեն խոսեց, իսկ մենք հիմա գալիս ենք մեր բլիցի շարունակությանը։ Էրիկ, պատրաստ ես։ Ահա։ Գնացի, շարունակում ենք։ Քո չսիրած գույնը։ Չգիտեմ։ Վարդագույն, վարդագույն։ Բայց ես ինձ շատ վարդագույնը։ Աղջկական վարդագույնը։ Հա, ինչու՞ ես շատ վարդագույն, այնպես։ Մի բան ասեմ։ Կեղտոտ վարդագույնը սիրում եմ, բայց այդ վարդագույնը չէ։ Այն էս քո այդ հակած սիրում պիջակի բաց է, էլի։ Հա, վարդագույն։ Դու դալտոնիկ ես, Էրիկ։ Չէ, չէ, դալտոնիկ չեմ, բայց մեկ-մեկ այնպես տեղ եմ խառնում գույները, որ ասում են կարող, հա։ Ես ուզում եմ քեզ ասել, որ տղամարդկանց ամբողջ աշխարհի տղամարդկանց 7-ից 8%-ը դալտոնիկ է։ Իդեպ 70-ականներին դալտոնի անունով է ստեղծվել այդ հիվանդությունը, որովհետև նա է դիտարկումը արել եւ բացահայտել, իսկ կանանց 0.8%-ն է ընդհանրապես, այնպես որ զգուշացեք։ Էրիկ, Բլիցը ուզում եմ ավարտել, Բլիցը ուզում եմ շարունակել եւ ավարտել, որովհետեւ կարեւոր շարունակություն ունենք, մարդիկ դեռ չգիտեն իրենց ինչ է սպասվում։ Քո մանկության ամենավառ հիշողությունը։ Իմ մանկության ամենավառ հիշողությունները դե Թիֆլիսից հետ են կապված, դպրոց, ընկերներից, ընկերոջս, ով չկա, չգիտեմ, շատ դա մանկությունն եմ ես ունեցել, ու
շատ թանկ են այդ օրերը ինձ համար։ Այդ օրերի շնորհիվ եմ, որ ես մեծացել եմ այնպիսին, ինչպիսին որ կամ։ Ունեցել եմ տարբեր ազգերի ընկերներ, տարբեր, որտեղ Վրաստանում շատ են այլ ազգերի ներկայացուցիչները։ Ու յուրաքանչյուրից փորձել եմ ամենալավը սովորել։ Ու հիշողություններն էլ այնքան շատ են, չգիտեմ նույնիսկ, սենց խառնվեց հիմա ինձ մոտ ամեն ինչ իրար։ Ֆուտբոլ ենք խաղում։ Ես միշտ, դե ես ջութակահար եի, համ էլ ջութակ եի, ջութակ եմ, չէ՞, ավարտել 7 տարի սովորել եմ ջութակ։ Էրիկ, դու ջութակն ես ավարտել։ Ջութակի բաժին։ Այո, 7 տարի սովորել եմ։ Հիշում եմ, որ այդպես բոլորը դրսում խաղում էին եւ այլն, ես այդ ֆուտլյարով տանջում գնում եմ ջութակի։ Դու գոհ եղիր, որ թափ ջութակի չես գնացել։ Հա, էդ էլ կա, էդ էլ կա։ Իդեպ ես օրինակ շատ ավելի շատ եզում գիտար դաշնամուր, բայց դե պապաս ասում է, չէ, ջութակ, ջութակ, ջութակ։ Այդպես գնացել եմ ջութակի։ Հիմա նվագում ես։ Շատ շատ տարբեր դրվակներ են եղել իմ կյանքում։ Այս առանց չեմ կարող առանձնացնել, առանձին մի հատված չեմ կարող պատմել, որտեղ ամեն մեկը առանձին թանկ է իմ համար։ Ահա։ Էջ ամբողջ աշխարհը աշխարհով, միևնույն է հայերը իրենց հումորով։ Դե մենք իսկապես ունենք այդ մի փրկությունը, որքան վատ է մեր վիճակ, այդքան սուր է մեր հումորը եւ այդ հումորը փրկում է մեզ։ Բայց հումորից բացի մենք իհարկե դեմս քեզ ունենք շատ տաղանդավոր մի դերասանի։ Մենք ունենք դերասան։ Մենք ունենք դերասան։ Մենք շատ դերասաններ ունենք։ Քեզ տաղանդավորագույն դերասանի եւ այն պետք է անենք պարոդիաներ։ Էլի։ Էլի չէ, նորից ու կրկին։ Նորից կրկին։ Ում է։ Ում։ Արի սկսենք ումից։ Չգիտեմ, անկեղծ ասած, որովհետեւ դու ասա։ Դե ես չեմ կարող ասել։ Ես այդ միշտ արել եմ հիմնականում տես փակ ընկերական միջավայրը։ Լավ, այո, ես շատ եմ սիրել, այն սիրելի արտիստներից սկսենք, օրինակ Հայկո։ Հայկո պետք է երգեմ, որ անեմ։ Հա, հա, երգելով։ Ապերես։ Հայկոին բարևներ։ Լավ հատկություն, երբ որ երգում է ստադիոններում կամ, չգիտեմ, հրապարակում, մեկին տոչկում է այդ մարդկանց մեջ, այսպես ախպերես, լավ ես, բան ձեռով շփում է այդ այսպես, բայց անցնում մարդը, չգիտեմ, երևի չկա այդ մարդը։ Լավ ես, բան կզանգենք, խոսանք, ախպերես, բան։ Ու շատ եմ սիրում այդ, շատ։ Գիտես ինչի, որովհետև համ սրտանց է, համ ուզում է, որ այդ շփումը բան լինի իրական, բայց հետո մեկ էլ դե պարզ է չի հասցնում ու չկա էլ։ Վայ, Էրիկ, ինչ հիշեցի, ես հիշեցի մեր թերանները։ Թերանները, բան, որ ունեն երկու գոլսանգյան, գոլսանգյան։ Գոլս, գոլսանգյան։ Դե Անդրեին էլ ցույց տուր։ Անդրեին էլ ցույց տա։ Որ երկու։ Անդրյուշ, ականջդ կանչի։ Դե ցույց, ինչ կան կարող որ։ Նարա։ Ցաղիկ, որ չտեսա ես ինքն կյանքում։ Իմ աչքերում պատես դառնամ թողուրավը։ Ինչ կան արև, որ չտեսա ես երկնքում։ Իմ սերը քեզ, իմ սերը քեզ տվեր թողտա։ Մի արա։ Չի կմերնե ես։ Իմ սերը թող, իմ սերը թող։ Ու չի կայլ։ Ես կուլ էր տալի։ Աղոտք դարնա։ Շուրտերից, կոշուրտերից, թող այն ընչի, ու իմանունը, իմանունը։ Չէ, պետք է սպասեք, ձևը տենց է, ուզում էի սպասեք։ Կանչի։ Վախ ջանես։ Դե ինչքան լավ բան է էլի մարդը, որ տաղանդավոր է, հումորով է։ Անդրյուշին շատ ենք բարևում։ Ամենաշատը սիրում եմ, որ թե Հայկոն, թե Անդրեն սրտած կճկճում են քո այս
պարոդիաների քո կրկնօրինակումների ու այս երգիծական ներկայացման վրա։ Միհրան Ծառուկյան։ Միհրան Ծառուկյանը այդ պետք է բարելով անեմ, բայց ես չեմ բարելով։ Դա կդառնա արդեն մեր ընկերներից մեկի եթերը։ Տարո, ես հարյուրական չկանչի, չէ, բայց մեկը պետք է անես։ Ավելի լավ է ես բանը։ Ներո, Միքի։ Դենք միշտ ժպիտով բարի բան։ Ահ, սիրելիս կալու է, օր ու դու կալու ես, ճակատագիրն եմ ես կապել։ Իդեմ Միրանել է իմ հարևանը։ Պայծար, պայծար դեմքեր են, Արփին, Միրանին, մեր ջերմ բարևները։ Սիրուն փորիկով իր թողավախ։ Արփին, Արփին իհարկե, Միրանի փորիկը մենք հետաքրքիր չի իմա։ Թող սիրուն խաղաղ ընտանեկան միջավայրում։ Այս կարոցինից հետո բոլորս ենք փորիկով դարել, այնքան ենք կերել դրա համար։ Բայց ոմանց փորիկը օգուտ ունի իր մեջ, ոմանց անօգուտ է։ Կարևորը Էրիկ, այո, Սաֆարյան Արսեն, հապեր, որ սկսում է, ախր ես մի լավ ընկեր ունեմ Կովր Սաֆարյանի նման, այս վերջերս միշտ արել է, այնքան լավ է անում, որ ես նրանից հետո Ռաֆոն, իդեպ հեռախոսից մեջ գրել եմ Ռաֆո Սաֆարյան, որովհետև շատ լավ է անում, դրա համար Արսեն Սաֆարյանը, Արսեն Սաֆարյանը, այդ սաղ երգելով ախր տեղ, կոտանը շնորհապոր, կոտանը շնորհավոր, այդ պարտադիր պտի անես էլի։ Այդ շատ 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 նմաներ էր, շատ շատ նմաներ։ Եվ են խայչը կախաց, ստեղ պարտադիր բացած, այնց մաչոյի նման։ Ինչի նման։ Մաչոյի։ Նկատի ունեմ առանց նմանի, մաչո, որպես։ Մաչոյի, ապավանց։ Էրիկ սիգդա պոզիտիվն է գրել են, իսկ այդ արանքում դու չես հասցնում է կարդալ Սոֆին կոնկրետ ցանկ կազմած, բան, փոքրիկ շպիոնի դեմքով արագ-արագ գրում էր, հիմա գրում են ձախակ։ Փոքրիկ շպիոն Սոֆին էստեղ է։ Սոֆիկոն ուշադիր նայում է, քեզ ողջունում էր և գրում էր ցանկը, զուգահեռ տեսնում։ Հա, Սոֆի ցանկ է գրում են տեղից։ Ասում են քեզ։ Ինքը ես չէ։ Ասում են Ձախարութ, բայց ես չեմ տեսել դու Ձախարութի պարոդիան։ Ձախարութ։ Ռազն անում լավ։ Քեզ բարի դույս, օրը դարի, իմ երը չէ բան անում։ Դու զա ցիրկես դրություն անել, ու ես անդեր մնալ։ Կուշակեցեք մարգարեներ։ Այ ինչ նման է նոտա, ճիշտ էր բռնել։ Էրիկ, իսկ ինձ կարող ես նմանակել։ Քեզ ոնց կարելի է նմանակել, դու աննման ես, և աննմանակելի։ Եվ ոչ ինչ, ես կսպասեմ։ Բայց օրինակելի։ Չէ, չես նմանակելու ինձ։ Ես չեմ կարող, չէ, չեմ կարող։ Ափսոս, իսկ Սարոյին։ Սարոյին էլ չեմ փորձել, անկեղծ ասած։ Ու չեմ փորձել, հիմա որ չեմ փորձել, ոնց ասեմ, կարող եմ։ Իսկ ո՞ւմ ես փորձել աղջիկներից օրինակ։ Աղջիկներից չի ստացվում մոտս, աղջիկներին ստացվում է շատ լավ, մեր շատ սիրելի Սոնայի մոտ, Շահգեզյանի։ Սոնան հանճարեղ է, Շահգեզյանի պեսը չկա, բայց եթե չի դարձում գրոտեսկ։ Ես մի հատ պատմություն եմ տենց հիշում, որ նույնիսկ Եգիպտոսում մի երեկո ամբողջ ես ու Սոնան տենց շոու ենք անում, աղջիկներին, ես տղաներին, ու տենց երկար, նույնիսկ երբ Ինգա Անուշին էր նմանակում Սոնան, համ Ինգային, հետո Անուշին, հետո Ինգային նորից էր Անուշին, այդպես։ Անուշին, Ինգային ջերմ բարևներ, ես դեռ պետք է, խոստացել եմ մեր հետևորդներին, Անուշին ու Ինգային անպայման հրավիրել, դե Ինգան հեռվում է, Ամերիկայում է, Անուշը էստեղ է, անպայման պետք է կարողանամ այսպես ահավոր ծիծաղելի է, ասում են Սարոյից վախեցակ, չէ, չվախեցանք, ուղղակի Սարոյին դեռ չի փորձակ։ Ինչի պետք է վախենամ Սարոյից։ Դե լավ, էր, որպես վերջին մի աղ ու փոքրիկ պղպեղ, Մգեր Արմենիա։ Մգեր Արմենիա։ Այդ մի տխի էր։ Երբ պետք ասին, պիրից եմ կաք սպեց, եղ չպա բլագդարից, ադնա հրություն չէ զայ պրկասնեի պեսնի, Արամը Խաչատուրյանը զայ պրկասնե զալ, իսպես լավաս պեսնու Հայաստան, Հայաստան, Մորացի, ես բռնել եմ այդ խոսալ էլ իրա, որ ասում եմ, ուզում եմ ողջունել Դալիչում գտնվող բոլոր մեծերին, այստեղ գտնվող Ռայսա Մկրտչյան, Ռուբեն Մատովասյան, Սիլվա Հակոբյան, всех, всех, всех,
Շատ շնորհակալ կերպով բոլորին նշում է։ Բայց կամ չի մեծը, սարի խառնում է։ Էրիկ, մենք զոհեր ենք տալիս արդեն, մեր հետևորդները ասում են, սատկացրիր, չէ իսկը, բայց մահերինը շատ շատ տիպիկ է, զբռնել ընդ որ մեր տեքստը մենք անից։ Ես ընկերներին, ես ուրախ եմ, որ իմ ընկերները չեն նեղանում, ուրախանում եմ նույնիսկ ինչ որտեղ, որ ժամանակը գալիս է, հենց կյանքները ուտում ենք, հատկապես իմ շատ սիրելի Արսեն Սաֆարյան, ողջունում եմ ու ասեմ, որ նրան շատ շատ եմ սիրում։ Ես բայց մենակ չեմ, ես էլի ունեմ ընկերներ, ովքեր ինձ հետ միասին հավասար ուտում են նրանց կյանքը, Վարդանը Բադելյան, Բավյան Նարեկը, բոլորն են տենց ակտիվ։ Շատ շատ, իսկապես մի տեսակ գիտես կարոտել եմ, մեր, ես կարոտել եմ մեր ընդհանրական համերգները, մեր շփումները, մենք իրականում կուլիսային այդ շփումներից այնքան կյանք էինք ստանում, այդ հումորները, չէ, համերգներ են պետք։ Իհարկե, իհարկե, թեկուս է կարանտինն անցնի։ Կարանտինն անցնի, ինչ որ լավ բարի համեր կազմակերպենք, ուղակի մեր հանդիսատեսի համար, հենց այնպես։ Բերնագիրը հենց դնենք ուղակի։ Հա, հենց այնպես։ Ուղակի։ Հենց այնպես, ինչ որ ուղակի առանց առիթի։ Դրական Ռազմիկանյան։ Դրական։ Ասում են Մարտին, Մարտին Մկրտչյան կարա վերջին անգամ, արդեն երկով են պատվերը տալի, զուշեր։ Այդ արդեն գիտեք բանա, փող արժի։ Արդեն ուղարկում եք Նազանի Հովանիսյանի անձնական աշխե համարին եւ ես այստեղից անվճար իմ տոկոսով Նազանի հետ պայմանավորվել ենք, արդեն սկսում եմ ձևերը անել։ Ես լրիվ օրինական չեմ փորձել, բայց ռազմիկինը դե փորձել եմ, նույնիսկ եղել են եթերներ, որ արել եմ։ Ուրեն այն օրերա, ուրեն երազները, որ ասել է ինձ իմ սիրելի, Bomb, bomb, ուղղակի bomb. Էրիս կարամեին փորձել ես։ Արամեին չեմ փորձել, կամ մարդիկ իսկապես որ չեմ փորձել։ Երևի որ կարանտինը երկարացնեն մի քիչ, էլ կսկսեմ դնել, փորձեմ, բայց ախր դրա ժամանակն էլ չի լինում, է։ Դու վտանգ ես, դու պոտենցիալ վտանգ ես։ Այո, զգուշ արի։ Ես ուզում եմ ասել, որ մենք ուղիղ մի ժամ 14 րոպե ինչ խոսում ենք, անընդհատ։ Ընդամենը։ Արդեն։ Եվ ես ամեն դեպքում ուզում եմ հիշեցնել, որ այսօրվա իմ հյուրն է մեր ժամանակակից երկարվեստի ամենալավ, ամենավորակով, վառ երգիչներից մեկը, որը նաև իր ոգով, իր ներքինով է իմ որակական հատկանիչների մեջ։ Դե ես գոնե կարող եմ իմ Instagram-ում իմ շատ սուբյեկտիվ կարծիքը արտահայտել։ Կարող եմ, չէ՞։ Դե կարող եմ։ Ունեմ այդ իրավունքը։ Քո լայվնա։ Ինչ ուզես կարող ես ասել։ Սիրելի հետևորդներն են, իմ լայվն է, իմ որակով ընկերն է եւ լավ արտիստը, բա ոնց չասեմ ես։ Գիտես ինչ, եթե լավ բանը տեսնում են, լավ բանն ընկալում են ու չեն ասում, այդ վատ է։ Այո, լավ հյուր է, ճիշտ է, շատ հենց հիմա գնում են լավ հյուրը։ Էրիկ ջան, ուզես չուզես, բայց Բաբաջանյանը դարձավ քո այցեքարտերից մեկ։ Եվ մենք չենք կարող չանդրադառնալ։ Կարող ես վերցնել ինչ որ մարդկային տոնայնություն, որպեսզի հարևաններդ հետո կրիվ չգան ինձ վրա։ Ես չեմ ժխտում, որ այդ երկը իմ այցեքարտն է դարձել։ Նույնիսկ երբեմն լինում է համերգներ, որ կարծես պիտի այդ երկը չերգեմ, բայց չի լինելու, չի լինելու։ Անկեղծ ես մտածում եմ, ոչ չեն հոգնել։ Ու ինձ համար նույնիսկ շատ հետաքրքիր է լինում այն ժամանակ, երբ ես միացան նանգներում եմ, օրինակ, ելույթ ունենում, ու կարծես այնտեղ ռուսերեն պիտի որ չլսեմ, բայց լիքը մարդկա, որ ասում եմ Բաբաջանյանի այդ Twice Lead-ին չի լինելու, ու ես մենակ դրա համար երջանիկ եմ։ Ես այնքան ուրախ եմ, որ այդ երգը շատ մարդիկ, ես գիտեմ, որ շատ մարդիկ այդ երգը, օրինակ, իմ կատարումից հետո են սկսել են կարել։ Ու ես ունեմ ձայնասկավառակ, որը կոչվում է Twice Lead-ի, ու այնտեղ կան նաև մի քանի այլ երգեր նույնպես Արնո Բաբաջանյանի ստեղծագործություններից։ Ես կարծում եմ, որ հին երգերին պարտադիր պետք է անդրադառնալ, որովհետև այդ երգերը այնքան գեղեցիկ են գրվել, այնքան գեղեց, ինձ համար այնքան ցավալի է, երբ 2008 թվականին
Վրաստանն էր ներկայացնում որպես իրենց երկրի հիթ մեր նոկտյուրնը։ Հա։ Պետք է ցավալի չէ, ինձ համար համել ուրախություն էր դա, բայց միևնույն ժամանակ դու հասկանում ես, որ մենք երբեմն մոռանում ենք, վրացիներն են հիշում։ Ու մենք նույնպես պիտի հիշենք, որտեղ սերունդները անընդհատ փոխվում են, նոր լսարան է գալիս, ու նրանք նույնպես պետք է իմանան, որ Արնու Բաբաջանը դա արձան չէ, Կարապիլի չի մոտ, այլ գրեցիկ երկեր։ Գիտես Էրիկ, ես հիշեցի, ես քո պատմածի վրա հենց հիշեցի, որ ընդամենը ամիսներ առաջ Ռուսաստանով մեր անհաջող հարևանները, խոսքը իհարկե մեր պատերազմական իրավիճակ հրահրող հարևանների մասին է, անունները չտամ, դրանք շատ են ցավոք, համենք էին կազմակերպել, և ամբողջ ընթացքում երգվում էր Մուսլիմ Մագամաևի իբր երգերը, բայց որևէ տեղ այդպես էլ հղում չարվեցին, որ այդ բոլոր երգերը ստեղծել է Արնո Բաբաջանյանը, ինչ եթե յան ազգանունով, հասկանում ես, թե ցավալի է, ու այսպես ասեմ, կարևոր է, որ այդ երգերը այնտեղ հնչում են, որտեղ մի օր այդ լսողը մտնելու է, փնտրելու է, ու կարքա, որ գրել է Արնո Բաբաջանյանը։ Սիրում եմ էլի լայնախոհ մարդկանց, կեցես, շատ ճիշտ ես ասել։ Բաբաջանյանը, գիտես չէ, երբ է մահացել, մի տարի, ես ծնվել եմ, մի տարուց մահացել է։ Դու ծնվել ես, մի տարի հետո մահացել է, չեմ ուզում կապել քո ծնվելու հետ, կացնում դու։ Ես այդպես ուղղակի հիշում եմ։ Դու մեղավոր չես։ Չէ, ես մեղավոր չեմ, ես չեմ թույնել, ոչինչ չեմ արել, բայց իմ սիրելի, իմ ամենասիրելի հայ կոմպոզիտորներից է, գոնե 70-ականների, լավ այդպես ասեմ, 80-ականների, նո 70-ների վերջ 80-ականների, և ես օրինակ այնքան ուրախ եմ, որ մենք ժամանակակիցն ենք, օրինակ մայեստրո Ռոբերտ Ամիրխանյանի, մայեստրո Արթուր Գրիգորյանի, մայեստրո Մանսուրյանի, մայեստրո ցավոք սրտի, օրինակ Շաքարյանի, մայեստրո Շաքարյանին մենք չգիտենք, բայց նա հզորագույն դասական երաժիշտ է։ Ես օրինակ, որ հիշում եմ, ունեցել եմ պատիվ Միրզոյանին, մայեստրո Միրզոյանին ինտերվյու անելու և նրա արվեստը հասկանալու։ Էրիկ, մենք բախտավոր սերունդ ենք եղել և ենք, չէ՞։ Մենք բախտավոր ազգ ենք, որ այդքան տաղանդավոր մարդիկ ունենք ընդհանրապես մեր ազգի մեջ, որովհետև երբեմն մտածում ես այլ ազգեր կան, որ մի հարուր քանի միլիոն են նրանք ընդհանուր, բայց մեկ երկու հոգի կարող ես այդպես ընտերից առանձնացնել տաղանդավոր ինչ-որ կոմպոզիտորների, բայց մենք ունենք իսկապես շատ-շատ, Չինաստանը դուրս է գալիս Կեղասակի, ճիշտ եմ ասում այդ բառը, Տիգոր Նիկատենյայում գեղեցիկ համարով Արամ Խաչատրյանի տակ, դա կարծում եմ մեծ հաղթանակ է, հենց դա է, դա է, ազգը դա է, հենց մեր ուժը, ես կարծում եմ։ Սուսերով պարը ամբողջ աշխարը կարողացավ գրավել, էլ չենք էլ քննարկում, Էրիկ, քո հետքերը։ Քո հետքերը։ Թվայիս միտի, սուգրավ խորիկի, կակիս լուդի, հնի տանքի, չուց պատ մարոզու ադվա, կրոշկի ասերա, իս նոս դվնի խտրաշած սեցյա, շկակ ու գարկի, բայս մու բլադով, խաճա բադին փոշլետ, նո տոլկա տրոնյ, ոն պրոստո սնեկ, ոն ռազլիպայցա, ոն ռասիպայցա, и в руке одна вода, следа нет. Внутри твоих следов лед расставания. Но поверни следы обратно. Сквозь чуждые следы, сквозь расстояния. По собственным слезам, по собственным следам. Внутри твоих следов лед расставания. Но поверни следы обратно, сквозь чуждые следы, сквозь расстояния, по собственным слезам и по следам.
հարևանները չիչնեմ։ Այդքան։ Մենք ձեզ սիրում ենք հարևաններ, կներեք մեզ։ Էր, գիտես, ես հասկանում եմ, որ 9 տարի անընդմեջ ամեն տարի ամեն տարի 9 տարի անընդմեջ դու երգել ես այս երգը, բայց ես ուզում եմ ասել Նարա underline K-ը գրել է, Pastor Ներիկը մեր հարևանն է, կենթանի լսում եմ նրան։ Ներեցեք մեզ։ Էր, ես հիշեցի նոր ալիքում, դու այս երգը որ երգում էր, ես հոնգուր-հոնգուր լացել եմ։ Այդ բառը հոնգուր-հոնգուր բնորոշ է այն հոգեվիճակին, որը ապրում էինք, մենք բոլորս։ Մեր սիրելի ձյաձի Գրիշը, Նաշը Գրիշան, մեր սիրելի Ստելլան, մեր հայ... Ես հիշում եմ այն ժամանակ կար նաև, եթե ճիշտ եմ հիշում, նաև Էլինան կար, եթե ճիշտ եմ հիշում։ Այո, Էլինան նույնպես էր։ Անդրեն չկար։ Նատուրը Ջանիբեկյան, Գարիկը, Գարիկի գինը Ժաննան, ու մենք այդպես, գիտես, ու ես ուրախալի նայում էի մարզիչներին, Սոֆը գրել է, 11, 11, իրայի ականջը կանջի, 11, Սոֆին ընտեր այդ։ 11, ու մենք կանգնած, գիտես, շաքաղում ենք ու Սոֆի հետ նայում ենք մեր այդ ժյուրին, որոնք գնահատում էին քեզ, ու գիտես, նրանք չէին գնահատում ուղղակի, նրանք գնահատում էին Բաբաջանյանի պես մեծությանը, այդ կերպով, այդ վերաբերմունքով ներկայացնող արտիստի որակին, այ էդ էին գնահատում։ Եվ ես շնորհակալ եմ։ Այնքան լավ բաներ ես ասում, որ ես չգիտեմ ոնց եմ քնելու այս գիշեր։ Անհանգիստ, Էրիկ ջան, շատ անհանգիստ։ Այո, իդեպ։ Անիրական, անիրական։ Ես քեզ համբուրում եմ, շատ ջերմ գրկում եմ, դեռ հերակա այսպես, բայց շատ տաք ու ջերմ։ Գիտես, մեր հաղորդման վերջում քո այն Էրիկական տաքությունը, ջերմությունը եւ լավատեսությունը եկավ ու այսպես պարուրեց մեզ բոլորիս։ И привет из солнечной Тбилиси. Искес касем, որ քեզ քո հետևորդները միշտ հետևում են սիրով, հետևում են քո այս դրականության ակնկալիքով եւ մնա այդպեսին։ Շնորհակալ եմ շատ Նազենի, շատ շնորհակալ եմ գեղեցիկ հրավերի համար։ Չնայած որ կարծես կարանտինը վերջացել է, արդեն դուրս են գալիս եւ այլն, բայց քո հաղորդաշարը շարունակվում է եւ ելի շատ հյուրեր կարծում եմ կլինեն քեզ մոտ։ Ես ընդհանրապես շատ քիչ եմ սիրում լայվ մտնել, շփվել, այսինքն շփվել սիրում եմ, բայց Instagram-ի շնորհիվ եւ այլն, բայց կարելի է գնալով շփվել այդ սխալը եւ շատ հաճախ ավելի միանալ։ Ուրախ եմ, որ այսօր նույնպես միացա, ուրախ եմ, որ գեղեցիկ հարցեր հնչեցին, ուրախ եմ, որ վերիշեցին թե մանկությունս, թե հետոն, թե գեղեցիկ բայրը ձեր հետ վերապրած իմ ընկերների հետ միասին։ Շնորհակալ եմ շատ, ես նույնպես համբուրում եմ քեզ։ Շնորհակալ եմ հետևորդներին, որ գեղեցիկ մաղթանքներ են գրում ու քննարկում եք ինձ, իմ ընկերներին եւ ընդհանրապես սիրում եք մեզ, այսպես ասեմ, ամեն ինչ անում ենք ձեզ համար, ամեն ինչ։ Ու անում ենք շատ դժվար ժամանակներում։ Հիմա կարանտինն է, բայց կարանտինից առաջ այլ բան է եղել, դրանից առաջ մի փոքրիկ այլ բան է եղել, հեշտ չէ։ Մենք անում ենք 24 ժամ ամեն ինչ, աշխատում ենք։ Իհարկե, դրանից հետո մեզ համար էլ է ինչ-որ չափով լավ լինում, այնպես որ մենակ ձեզ համար է լինում, բայց հավատացեք, հիմնականում մեծ մասը սա անում ենք ձեզ համար, որտեվ ամենափոքրիկ ծափարություններ մեզ կյանք է տալիս, իսկ ես ապրում եմ դրանով։ Ոչ միայն դու, նորմալ արտիստ է, իհարկե միայնակ չի կարող ինքն իրեն ստեղծագործել մենակ։ Անընդհատ պետք է կամ գոնե պարբերաբար պետք է ստանա փոխադարձություն։ Սիրո տեսքով սկսերը պայքար է։ Պայքար բառը բոլոր իմաստներով։ Էրիկ ջան, կհանդիպենք դուք։ Բարակալ եմ շատ։ Լավ եղիր։ Հաջողություն։ Այսպիսի լավ մարդիկ։ Իսկ ես ուզում եմ ասել, ուշադրություն մի դարձրեք, երբեմն շատ հազվադեպ հանդիպող տարօրինակ մեկնաբանություններին, որոնք մոլորվել են ուղակի, եւ ես շատ արագ նրանց ցույց եմ տալիս իրենց տեղը, որովհետեւ իմ հյուրերին որևէ մեկը չունի իրավունք վիրավորելու, ու որևէ մեկը առհասարակ մարդու նկատմամբ չունի իրավունք
Բացասական իր այդ հույզերը արտահայտելու առանց հիմնավոր պատճառների, առանց դրա իրավունքն ունենալու ընդհանրապես, իսկ դուք այնքան ջերմություն, այնքան սեր եք տալիս եւ սեր եք տալիս ամեն օր ամեն անգամ, ու այնքան շնորհակալ եմ, որ այս հարազատական երեկոները իսկապես դարձել են գեղեցիկ ավանդույթ ու մի տեսակ նոր շարժիչ, որովհետեւ մեկուսացումը ամբողջությամբ չի ավարտվել։ Մենք կարող ենք դուրս գալ իրար տեսնել, բայց միևնույն է մնալ մեկուսացած։ Ես հուսով եմ, որ այս ինստամերկը մեզ բոլորիս դառնում է պատուհան, մեզ բոլորիս համար, հա, դառնում է պատուհան, որպեսզի մենք դուրս գանք մեկուսացումից, բարիս բոլոր իմաստներով։ Կհանդիպենք վաղը։ Վաղն իմ հյուրն է Աղասը։ Հա, բայց ինչի՞ համար։ Այդ իր հայտնի արտահայտությունը հիշում եք, եւ չորեքշաբթի օրը կհանդիպենք իմ շատ սիրելի ընկերուհու, շշմելու դերասանուհի Մարջան Ավետիսյանի հետ։ Այ այդպես կհանդիպենք, բարի գիշեր։